դուք այս ամենը կոռուպցիոն դրսևորում չես ցես։ Կոռուպցիոն դրսևորում ի՞նչ նկատի ունեմ։ Տեսակետները տարբեր են, պնդում են, որ սա օրինական, այսպես ասած, չակերտավոր կաշառք է եւ այլն նման օրինակ գումարների տրամադրումը։ Շատ լավ, ես արդեն իմ խոսքի մեջ ասացի, եթե տվյալ երևույթը բացարձակապես տրամաբանության մեջ չի տեղավորվում, ուզում եք անունը դրեք կոռուպցիոն դրսևորում, ուզում եք դրեք կաշառք, ցանկացած որակավորում, եթե տակ, դա կիրառելի կլինի այդ երևույթի հանդեպ, եթե դա զուրկ է ընդհանրապես տրամաբանություն։ Իրավաբանական տեսանկյունից առհասարակ հնարավոր է նման բան, իսկ իրավական տեսակետից բնականաբար հաստատի տեսնում ենք, որ հնարավոր է, բայց տեսականորեն սա ուրեմն կարելի է դասել անհետեցության շարքը, իսկ օրենքը, իրավունքը չի կարող լինել անհետեցություն։ Սահմանադրական դատարանի առհասարակ դատարանների վրա նկատելի էր բռնություն, այսպես ասած, ինչ է կարծում, եթե ներկայիս իշխանությունները մի օր գնան, այսպես ասած, ինչ տեղի կունենա ցես։ Նախ տեսեք, սահմանադրական դատարանի նկատմամբ բռնություն չի ասի, թե կա բռնություն։ Ուղղակի այստեղ խոսքը գնում է նախկին սահմանադրական դատարանի այն դատավորները, որոնք օրինակ սահմանադրական դատարանի նախագահը, որը իր պաշտոնը ստանձնեց սահմանադրությունը անարգելով, սահմանադրության էությունը խեղաթյուրելով, բնականաբար այս պարագայում տեսեք մեր իշխանությունները, դա գալիս է երևի թե անփորձությունից եւ ոչ պրոֆեսիոնալիզմից, փորձում են խնդրին լուծում տալ իբր թե օրինականության հարթության մեջ, բայց օրինական, այսինքն օրենքը ընդունելով, բայց եթե օրենքը ընդունվում է անհետ հիմնավորմամբ եւ անհետ անտրամաբանական, առանց տրամաբանական հիմքի, սա ավելի վատար վարկագծի դրսևորում է, քան ասենք զորբայությամբ, չգիտեմ, եւ այլ միջոցներով գալ սահմանադրական դատարանի, ասենք, նախագահի պաշտոնը ստանձնելը։ Մյուս կողմից տեսեք, իշխանությունները արդեն նման մոտեցման մեկ այլ նախադեպ ստեղծել են արդեն, իդեմս Վահե Գրիգորյանի, որը փաստացի աշխատանքի չի գնում, նիստերին չի մասնակցում, ոչ մի բան չի անում, բայց պետական բյուջեից ստանում է աշխատավարձեր եւ ավելավճարներ։ Բնականաբար փորձում են նույն կերպ շահագրգռել նաեւ սահմանադրական դատարանի մյուս դատավորներին։ Բայց տեսեք, խնդիրը այստեղ որն է։ Ցավալին հետեւյալն է, որ այս խնդրի լուծման այս մեթոդաբանությունը, տեսեք, էապես կարող է ազգային ժողովին որպես ժողովրդի բարձրագույն ներկայացուցչական մարմնի, պետական իշխանության օրենսդիր մարմնի, այլ ավելի նրա հեղինակությունը գլորել դեպի գերեզման, հուղարկավորել, ինչի համար եմ ասում։ Առաջին լուրջ հարվածը ազգային ժողովի վարկանիշին այն էր, որոնց շատ լավ հիշում եք, երբ որ ազգային ժողովը դիմեց սահմանադրական դատարանին, դատարանի նախագահի պաշտոնակ անելու հարցով, եւ սահմանադրական դատարանի առաջին ապտակը անարգանք այն էր, որ ընդհանրապես վարույթ չընդունեց, չէ՞, ազգային ժողովի դիմումը։ Հիմա երկրորդ ապտակը, այլ ավելի խորը, ազգային ժողովին վարկաբեկելու համար օրենսդրական պարզ ընթացակարգ ասեմ, այսօր երկրորդ ընթերցումը կընդունվի, օրենքը կստորագրվի, ուժի մեջ կմտնի, ազգային ժողովի պատգամավորները, այն ընդդիմադիր պատգամավորները, որոնք դեմ են քվեարկել այս օրենքին, սա սահմանադրական կարգավորումներով է, 1/5-ով ազգային ժողովի պատգամավորների դիմում է սահմանադրական դատարան, եւ այս փոփոխությունը սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքում, սահմանադրական դատարանը ճանաչում է հակասահմանադրական եւ ուժը կորցրած։ Սա շատ հեշտ եւ հանգիստ կարող է լինել, եւ սա կլինի երկրորդ լուրջ ապտակը ազգային ժողովին։ Եվ դրանով, գիտեք ինչ, միայն մեր հանրության համար չէ, միջազգային կառույցները վերջի վերջո շատ երկրներ ուշիշով հետևում են մեր երկրում տեղի ունեցող այս իրավական եւ քաղաքական գործընթացների, եւ այս առումով էապես դարձյալ կնվազի ազգային ժողովի վարկանիշը, իսկ
ազգային ժողովի վարկանիշի նվազումը կհանգեցնի ընդհանրապես մեր հայկական պետության վարկանիշի անկմանը միջազգային համայնության մոտ։